Ահատոր, սասնածրեր, խմբագրեց պրոֆեսոր Մանուկ Աբեղյանը, աշխատակցությամբ Կարապետ Մելիք Օհանջանյանի։ ԺԲ պատում, սասնածրեր, պատմեց Մոկացի Մանուկ Հարությունյանը, գրի առավ 1933 թվականին Կարապետ Մելիք Օհանջանյանը։ Սանասար և Բաղդասար։ Դավթի խեր, միծ մհեր Սանասարի տղենի։ Դավթի խեր, միծ մհեր սացի, ուվ մեր պատմութին անի մի օղոր միտա։ Դարնամ զողորմին տամ, որտտամ կագիկ թակյավորին։ Դարնամ զողորմին տամ, որտտամ եղյակյահանին։ Դարնամ զողորմին տամ, որտտամ սանասարին։ Դարնամ զողորմին տամ, որտտամ դալու Բաղդասարին։ Դարնամ զողորմին տամ, որտտամ միծ մհերին։ Դարնամ զողորմին տամ, որտտամ ծինով հվանին։ Դարնամ զողորմին տամ, որտտամ ջահել տավիթին։ Գյակիկ թակավորի աղջիկ մգիլնի։ Աբուր մեկին քարիմ խատ աղջիկ կարնի գերթա աղթամարած ովի հապ կան գյալու։ Ոստանա քուրդ բեգըմ գիլնի, էն բեգը տղեն էլ կգյա կան գյալու։ Կագիկ թակավորի զաղջիկ կտիսնա, որ կտիսնա սիրահար գիլնի վերեն, որ գերթատուն հայրիկ կասի, մի աղջիկ տիսիրիմ ծով հապ, էն աղջիկ տարնիսցի, էն աղջիկ վանա կագիկ թակավորի աղջիկնի, Քեր կասի տղա, մինք քյուրդինք ենիք խայի, ուր աղջիկ ինչ եղ տտածիկ, չէ կասը, զորովնա, խատրովնա են աղջիկ տուզիս, անգյախ ջհապ կողորգի կագիկ թակյավորին կասը, կու աղջիկ տտածիկ, են էլ կասը չի կարելի, ես չէ միտա։ Անու ուժ հավիլ գիլնի կենց կագիկ թակյավորին, բեկ կասը կագիկ թակյավոր, խատրովիլնի, սորովիլնի, սաղջիկ տտաս, բեկ կասը կագիկ թակյավոր, ես խակի կարիվ չեմ անի, ես խակի պայման եմ կապիմ, կասը ես խակի կպարշիմ, Քաղջիկ կտաս իմ տղին, խոդամ եմ կդնիս խիտ, եղյա քահանեն կդնիս խիտ, ես կտանիմ մաձիկ, մի բստիկ եկեղեցի մշինին, քաղջիկ մնա ուրորենքով, իմ տղեն մնա ուրորենքով, չի մինք քյուրդինք դուխայ, կերթան տարիմը կմնան ենտեղ, Աղջիկ խաբար կանը կագիկ թակյավորին կասը, ես աստի չի մնա։ Գիշերվան կյաման կպիրիս զիխանիս դյուս, որ կխանի դյուս աղջիկ կասը, ծիմը տանի հաղթամար, ծիտար հերտել։ Աղջիկն էլ որ կերթա, ծոցվոր գիլնի։ Ենտե կմնա իրիկ չորս տարի պոխուկ, ենտե կպիրի երկու տղեմը չմըք, մեկի անուն Սանասար, մեկի Բաղդասար, տղենիր որական կմեծանին, տաս տարիմը վերակ ընցնի, տղենիր մեկու կասին, մինք է սատեղ չինք մնա, մինք է սատեղ ինչ տանինք, մինք է սա կղզու մեջ, է սա ծովու մեջ, չինք կանամնա, դիլնինք երթանք հուրիշ սահման, հուրիշ խուախ, գիլնինք երթան չոլ յաբան դեղըմ, տղեն իր կասին մինք չինք երթա հուրիշ գեղիր,
մինք եսա տեղ մեղ համա տուն կշինինք, ձեր զարգին ուրինց համա տուն կշինին, չչչչ կարիր կպիրին կշինին։ Սենասար կասի եղյակյահանին եղյակյահարա, դի մել հազանինք, տսնինք մեր տանու անուն ինչ տտնինք։ Եվարին մշ մահլզին կտիսնան մեկ խելիվուր մարդ եմ կգյա։ Եղյակյահանեն տարնա Սենասարին կասի, եսա խելիվուր մարդ եմ, պիրինք միր տուն մեյվանդ, տիսնանք ինչ անուն կնտնի միր տան խամա։ Կիան, եթե խելիվուր մարդ կպիրին ուրինց տուն։ Խելիվուր մարդ կմնա, գիշեր են տեղ կգնի։ Խելիսուն որ կիլնին վեր, Սենասար կսը խելիվուր, իլիվի, երթանք միր տան պյուլուր կան գյանք։ Թամաշահարը անուն եմ տիր միր տան։ Կիլնինք երթան տան չուրս պյուլուր կզավարին, խելիվուր որ կտիսնա են կարիր պատ շարած կսի, «Վա, եսա ինչ սասում կարիրին, կսը էլ անուն մի տիր բասը, միր տան անուն տմնա սասուն»։ Դերդ գնիր կսկսին հուրիշ տներ շինիլ, ժամ գշինին, ժամ դուն գշինին, կիլնին խաչապաշտ։ Ենպես կիլնի անուն կստանան կզանգիննան։ Արզրում մեկ խանըմ եմ կիլնի, են ու անուն կլսը կասը, ենա մարդու անուն կտրիչի, ես են ու թուղթ եմ տհորողքիմ, ենկյա ես խավանիմ զանարնիմ։ Այ մարդ տար թել Սենասարի հյուրդուսվի է, են մարդ որ կպիրը չճանաչը, կարնի կտելը վեր Բաղդասարը հյուրդուսվի է։ Բաղդասար խլիսուն կիլնը կտիսնը, թուղթ եմ կամեն չանու հդին, թուղթ որ կարնը կկերտա, կասը ճանըմ, մինք աղբերինք, ես հիպ խաբեր տվիրի զիչասիր։ Սենասար կեղտիկ բանըմ կանի, յան իս զանգը սպանիմ, յան նազի։ Խլիսուն զամմեն կիլնին կիան ժամ, Բաղդասար չերտա ժամ։ Մեկ էլ նիր կերտան ժամ կտիսնան, զմմեն ենա տեխնի, Բաղդասար չկա։ Կսին, անվրե Բաղդասար չիկ ժամ։ Մեր կիլնի կերտակսը Բաղդասար ժամ կսին, ժամ չսիկա։ Ինչ իլիրքի, Բաղդասար կսը, մարե, շուտ գնատուս, ոտիստուս էլի, յան չէ կի կսպանիմ։ Եվարին Սենասար կգյատուն կսի, աղբեր վրե կարգիս, վրե չսի կաշամ։ Բաղդասար կասը Սենասարին, յան իս կի տսպանիմ, յան տուզի։ Սենասար կսը, անվրե, սաբաբ ինչ։ Բաղդասար կսը, դու կեղտիկ տամը կանիս, դու թուղթ եմ հրող կիրիս, ան աղջկան, անվրե դու ձի խաբար չիս տվիր։ Սենասար կասը, աղբեր, ոլա, իս խաբար չիմ, իս թուղ չիպ կրիր, իս խաբար չիմ։ Բաղդասար կասը, չէ, խլիսուն իս դյուտը կրվինք, իս դյուտը կյուլաշ կպնինք, հիրուր զարգինք, յան իս կիտը սպանիմ, յան տյուզի, չունքի ենիք, խաստա դամարի, դամար ծուրի, են ուքսին դելու Բաղդասար։ Ելան մը հավշին կրվան, Բաղդասար ասկոն ոժ ուներ կզարգեր Սենասարին, Սենասար չզարգեր Բաղդասարին, ուր միտ վեկ կսեր, բելքի մի տատրեցինի, Բաղդասար չտատարը, հուրուկ զարգի, Սենասար ինք զինկասը չտատարը, վիգիլնի աս Բաղդասար կզարգը գետին, որ կզարգը գետին, Բաղդասար կսը Սենասար թուղ-թուղ, իս կախբերնիմ, արի պարշինք իլինք վետ դյու վրձի կտրիչիս, կսը աղբեր,
ես քի դաստուր տվիրիմ, իլի վեք հնա են խանումար պի։ Սանասար կիլնիկ երթակս աղբեր, չուրկսան որեկա եկա չէ, ես նեղութենի մեջ կիլնիմ, կարնիս կգյասցի օգնություն։ Սանասար կիլնիկ երթա թախ արզրում, կգյակ խասնի արզրումա կյախքի դեմաց, գիրիշկիկ տիսնա ինչ, ենտեղ կարսուն մարդ, ճահել մարդ, Սավտակիրես մարդ չուր մեջ կինի կար դարձած կայնաց են տեղ։ Ասաց պարիվցի մից մարդիր չայլնիր, ասաց ասու պարին վաղջուր կեսորին չահիլ տղա, դունել կիլնիս մի հարին։ Կսը չանըմ, սեք ինչ պան իլիր, ես ապես իլիրիք, կասը սանասար ես ատեղ խանումըմ կա, ենի հնար կունը Սեհրբանդը, են ու տարգխիսան կլող ոսկի խնձուրըմ կա զարգուկ, ով գյա ծի ով գյա եսա խնձուր պիրիտակ, դիրմել ծի ով գյա պանց հրնատնի ուրտեղ, կանա ասխանում արնը ուրխամա։ Սանասար կսը խաչըմ, որ անցկունի եսա կիշեր տկյամ ճարբվիմ։ Գիշեր գիլնի գերտա դարխի արեջ, ասին կտակացացը, վասկացը, կտարնը, աս ոսկի խնձուր կպիրը տակ, դիրմել կտակացացը, կտարնը, կտնի ուրտեղ, կգյա, կարի մարդի մոտ կրահատի չուր լուսնա, որ կլուսնա, գիլնի գերտա դարխի մեջ կկոյնը, խանեմ կկանչայ մարդ, դու հիշ կանս ետատեղ, կասը կխամարի մի կիր, կասը լավ, ծի խամարի սի կիր, կանս ծի ճապտաս, սանասար կասը լավ, խանըմ կասը կտիսնաս դարխի կլող ենա խնձուր, թի պիրիցրան խնձուր տակ լավ, թի չկարցար կի կանիմ կար, Սանասար կգյա, ասին կխաղցը, կտակացը, կտրըցը, կպանցրնա դարգխիսան կլող, խնձուր կարնը կպիրը տակ, էլ մել կտնի ուրտեղ։ Խանեմ կկանչը կասը, թե արի պանցր։ Սանասար կելնի կգյա մատան։ Որը մերկու մոտենու կմնա։ Խանմնել թակավորի աղջիկ կիլնի գիտես, կասը ենպես երթանք, որ կաղակ չակախը, որ կաղակ ագախը չըն թաղնատուծի տանս, կասը իշ չըմ վախանե, իս ծերեկով դերթամ, ծերեկով, որ գիլնի մջ կաղքին կերթան, կաղքը մարդիր զմմեն կաղախի, խնդրուց գիլնին կրիվ, չուրս բուլուր կպրնին, դարխի առեջ չատուն կպրնին կկայնին, սանասարը անունց մեջ կրիվ կանը, կկուտուրը կճարտը ինք կերթա, կիչմել կմնա գիրիշկը կտիսնա դարխի կողմեն մարդիր կպախնին կկյան կաղքի մեջ, կաղքի տրնեն կպախնին կկյան դարխի առեջ, Մեգել կողմեն Բաղդասար կգա կճարտաս մարդից, Բաղդասար գիրիշկը Սանասար կտիսնակսը, աղբեր հիրչիվ բրայիս աստոց կսպանիմ գյամ, անցկուն որ սպանիցին կյախքի միլատ պախավ, ճամպախ բացվից էլան եկան կյախքից դուս, եկան մատան մարդիր ինչ կես իլիրին կար, Սանասար եսաց կնիք ես մարդիր որ եկացին, դու տանի սանտարս, ինչ տարս որ եկացին, ես մարդիր տը ժրացացի սերթան ուրիս տնիր, տակավուր աղջիկ աս մարդիր ժրացացոց, մարդիր որ ժրան ելան վես Սանասար սաց, այ մարդիր, դու են խանմի աբովիկ իգիր, աստամինք տգրվինք, ով կարը թխ ուր խամար արնա, Մարդիրս ին աղբեր մինք չենք կրվի, կնիք պիրոս իլնի կյուխամար,
դու ես մեզ շրացացիր բոլը։ Պիրոս, իլնիկ ու խամար, արին եկան տուն, եկան խասան սասուն։ Եկան սասուն, ժամանակը վերահնցավ, ելավ սանասարը մեկ տղեմը, անուն տրին մեր, անուն տրավ արուց մեր։